Հռոմի Պապ Ֆրանցիսկոսն այսօր ժամանեց Հայաստան, Ալիտալիա ընկերության ինքնաթիռից իջնելուց հետո հայ մանուկը Պապին է հրամցնում առաջին քրիստոնյա երկրի ծիրանը։ Պապը ժպտում է հայ մանուկին եւ հետո նկատում դիմավորողներին Սերժ Սարգսյանին, նրա տիկնոջը եւ կաթողիկոսին։ Այնուհետև պատվո պահակախմբի փոխգնդապետը Ֆրանցիսկոսին զեկուցում է, պահակախումբը ի պատիվ ձեզ շարված է։ Մանուկների շարականների ներքո Կարմիր գորգի վրայով Պապն առաջանում է ողջունելու Հայաստանի պետական պաշտոնյաներին ու հայ առաքելական եկեղեցու հոգեվորականներին։ Վերջիններս համբուրում են նրա աչը։ Տարբերություն պաշտոնյաների աչը համբուրողների մեջ է Նավասարդ arczepiskopos Կճոյանը։ Զվարթնոց օդանավակայանում տեղի ունեցած ընդունելությունն ավարտվում է Արարատ լեռանն ուղղված Պապի հանդիսավոր հայացքով։ Այստեղից նա մեկնում է Մայրաթոռ, այստեղ նույնպես Ֆրանցիսկոսին են ուղղված բոլոր հայացքները, նրա պատվին են հնչում եկեղեցու զանգերը, եկեղեցի մտնելիս Պապը փոքրինչ հապաղում է։ Ավելին չի էլ խաչակնքվում, ինչպես ընդունված է եկեղեցի մտնելիս, սակայն համբուրում է ավետարանն ու խաչը եւ դրանից հետո նոր խաչակնքվում։ Սրբազան արարողությունը գրեթե ունկնդիրներ չունի, երկինք մեկնած ձեռքերն ընդամենը ֆոտո կամ տեսախցիկներն ավելի նպաստավոր դիրքերից Պապին նկարահանելու համար են։ Այստեղ կաթողիկոսը Պապին տեղեկացնում է Էջմիածնի մասին ամենանվիրական փաստը։ Նվիրական այս սրբավայրում իջավ Հիսուս Քրիստոս։ Պապը պատասխան խոսքում ասում է, համամիութենական ոգին արգելում է հավատի չարաշահումն ու շահարկումը։ Էջմիածնից Ֆրանցիսկոսը մեկնում է Երևանի Բաղրամյան 26, այստեղ նրան ընդունում է Սերժ Սարգսյանը։ Նախագահականում 3 միլիոնանոց Հայաստանի 61-ամյա ղեկավարը էթիկական բաց թողում է թույլ տալիս, նստում է ավելի շուտ, քան 1 միլիարդից ավելի կաթոլիկների 80-ամյա առաջնորդը։ Անմիջապես հետո Սերժ Սարգսյանն ուղղում է իր սխալը։ Պապը փոքրինչ շնչակտուր է, սակայն ժպիտը դեմքից չի իջնում։ Սերժ Սարգսյանը Պապին հիշեցնում է, որ հայ ժողովուրդը բազմաչարչար է։ Բարով եք եկել Հայաստան։